Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր մեզ մոտ տաղավարում հյուրընկալել ենք Շուշեցի պատմաբան Աշոտ Հարությունյանին։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք հրավերն ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Հարությունյան, 44 օրյա պատերազմից հետո Ադրբեջանի կողմից օկուպացված մի շարք քաղաքներից, գյուղերից, ինչպես Շուշիից, Հադրութից, ինչպես նաև մյուս բնակավայրերից ժողովուրդը տեղափոխվեց Հայաստան, դեպի այլ երկրներ։ Այ Հայաստան տեղափոխված ժողովուրդը հիմա ինչ կարգավիճակում է գտնվում, գիտենք, որ փախստականի կարգավիճակ պետք է լիներ, եւ ինչ քայլեր են ձեռնարկվում ձեր կողմից, գիտեմ, որ բավականին մեծ ազդեցություն ունեք այս հարցի լուծելու, օժանդակելու հարցում, նաև համագործակցում եք Արևմտյան Հայաստանի կառավարության հետ։ Այ ուր եք հասել, ինչ գործողություններ են եղել, ինչ քայլեր կարող ենք սպասել ապագայում։ Նախ ասեմ, որ մինչև այդ հարցին անդրադառնալը, որտեղ անմիջապես կապ ունի այդ հարցի հետ, ես խորհուրդ կտայի մեր Արցախի հանրապետության կառավարությանը բանակցությունների սեղանի շուրջ նստել Արևմտյան Հայաստանի կառավարության հետ, գոնե երկու կառավարությունները փորձեն թե իրավաբանորեն, թե փաստորեն իրար ճանաչել։ Որտեվ տեսեք, մենք եկանք այստեղ եւ մեր ցավերին փաստորեն արձագանքեց Արևմտյան Հայաստանի կառավարությունը, եւ սա ցույց տվեց, որ լավ է, որ ինչ որտեղ կա մեկը, որը կարողանում է իր ժողովրդի ցավին արձագանքել։ Իհարկե համատեղ աշխատանքներ մենք այս ուղղությամբ տարանք, եւ մոտեցումը հետեւյալն է, որ փաստորեն նախապատրաստվում է որոշակի փաստաթղթեր, դրանք հիմա թարգմանչական փուլում են, որտեղ հայերենից պետք է թարգմանել ֆրանսերեն, եւ այդ թղթերը բոլորը պետք է մեր լիազորությամբ հանձնի Արևմտյան Հայաստանի կառավարությանը հետագա ընթացք տալու համար։ Ես չեմ ուզում բարձրաձայնել, թե դա ինչ է, մի քանի անգամ ենք դրան անդրադարձել ենք, բայց կարծում եմ, թե դիվանագիտորեն ընդհանրապես ճիշտ կլինի, երբ որ մենք արդեն մեր գործընթացի դրական արդյունքին հասած կլինենք, ժողովրդին տեղեկացնենք, որ այ մենք սենց աշխատանք ենք տանում, դուք չգիտեիք դրա մասին, տեսեք, այ հասել ենք ինչ-որ արդյունքների։ Մյուս խնդիրը նանում է, որ գիտեք, մենք եկած օրվանից թե Շուշի, թե Հադրութի ազգաբնակչությունը բարձրացրել է կոնկրետ փախստականի կարգավիճակ ստանալու հարցը, ինչպես նաև բարձրացվել է ժամանակավոր բնակատեղի Երևանի կողքին կառուցելու խնդիրը։ Հենց դրա մասին էլ կուզեի խոսենք, քանի որ մեր անցած հարցազրույցի ժամանակ նշեցիք, որ ունեցել եք բազմաթիվ հանդիպումներ եւ առաջարկել եք նաեւ ֆիննական տնակների մոդելով ստեղծել թաղամաս կամ բնակավայր, որտեղ որ կարողանա Շուշիի բնակչությունը կամ Հադրութի բնակչությունը համախմբվել իրենց մշակույթը, այսպես ասած, առանձին ձևով նաեւ մատուցել ու ներկայացնել, ինչ փուլում է այդ ընթացը։ Հիմա տեսեք, ստեղ փաստորեն պետական մակարդակով առայժմ մոտեցում չկա։ Մենք չենք տեսնում պետական մակարդակով ինչ-որ մոտեցումներ, որ իրենք կոնկրետ ոչ միայն փախստականի կարգավիճակը չեն ուզում ճանաչել։ Ես կասեմ, որ երբեմն նաև բնակության մեջ դիտավորյալ բաց է թողնվում ապատեղեկատվություն, որ իբր թե այդ ուղղությամբ ինչ-որ աշխատանքներ են կատարում։ Այնինչ դա մեծագույն աշխատանք է եւ առաջնահերթ աշխատանք է, որը պետք է կատարվեր Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Այսինքն, անկախ նրանից, թե դրանից առաջ ինչ փաստաթղթեր ա եղել, ինչ չի եղել, դա չի կարևորը, այլ կարևորն է, որ ադրբեջանական զավթիչների ռազմական գործողությունների հետևանքով գրավվել են ինքնիշխան պետության տարածքի բնակավայրեր, եւ այդ բնակավայրերի բնակիչները հայտնվել են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ու Հայաստանի Հանրապետությունը թիվ մեկ քայլը անելով, երբ որ ինքը ճանաչում է փախստականի կարգավիճակ, սա թույլ է տալիս Միացյալ Ազգերի կազմակերպությանը եւ միջազգային մյուս կառույցներին եւս ճանաչել այս կարգավիճակը եւ իրենց օժանդակությունը ցուցաբերել այս հարցը։ Կա բավականին
բացասական վերաբերմունք իշխանական կողմերում, որ նույնիսկ բնակության մեջ տարաբնույթ ինֆորմացիա են տարածում այդ իշխանական շրջանակներից, որ եթե փախստականի կարգավիճակ օրինակ տան շուշեցիներին կամ հադրութիներին, ապա նա այդ կօգտագործեն երկրից դուրս գալու համար։ Ես ձեզ ասեմ, որ առանց դրա էլ մարդիկ կարողանում են երկրից դուրս գալ։ Եվ եթե երկրորդ տարին է լրանում, այդ բնակիչները չեն հեռացել այս տարածքից, դա նշանակում է նրանք հեռանալու միտք չունեն։ Երբ որ մենք փախստականի կարգավիճակն էլ պնդում ենք հենց դրա համար, հասկացնելու համար, որ մենք նախ և առաջ պահանջում ենք փախստականի կարգավիճակ։ Երկրորդ, բնակավայրի հարց. Ինչու ավելի ու ավելի խիստ է դառնում մեր կողմից այն պահանջը, որ պետք է բնակատեղին լինի կոնկրետ Երևան կամ Երևանի կողք, որպեսզի հետագա կառավարությունների համար դաս լինի, որ եթե նրանք հետագայում պլանավորեն ինչ-որ էլի տարածքներ հանձնել, ապա այդ բնակչությունն էլ ա գալու Երևանում պահանջի, ուրիշ տեղ չի պահանջելու։ Հասկանում եք, նենշի, որ մենք չենք հասկանում, որ սահմանային բավականի մեծ բնակավայրեր ունենք, որ բնակեցված չեն։ Դա մենք շատ լավ գիտակցում ենք և շատ լավ գիտակցում ենք, որ դրանք պետք է բնակեցվի։ Բայց ոչ այս պահին, երբ որ դրված է, որ Շուշին հադրութը հանձնվել է, և պատկերացրեք, Շուշեցուն հադրութեցուն համոզում ենք, ասենք տանում ենք, նոյեմբերյանի շրջանում բնակեցնում ենք։ Հաջորդ անգամ հանձնում է Ասկերյանը, հաջորդ անգամ հանձնում է Մարտունի, որովհետև նանցեք, ասեն, դե գնացեք, ես ինչ տեղ ապրեք, գնացեք, հեն ինչ տեղ ապրեք, հասկանեք, բայց երբ որ տվյալ կառավարությունը հասկանա, որ ինքը ամեն մի թիզ հող հանձնելով ստիպված է լինելու այդ բնակիչի հարցը լուծելու Երևանում, ապա ինքը հաջորդ քայլերը արդեն թույլ չի տա իրեն։ Այս առումով է որ մեր մոտեցումը, որ բնակավայրը պետք է լինի Երևանում կամ Երևանի կողքը։ Հետո բնակավայրի երբեմն հարցեր են բարձրացնում, այն ժամանակ ռազմավարական ինչ-ինչ մտկերից ելնելով ես փակագծեր չէի բացում, հիմա որոշակի փակագծեր էլ բացեմ, ինչու պետք է այդ բնակավայրը։ Հիմա տեսեք Ադրբեջանի այս կատարած քայլերը և Արցախի Հանրապետության, ասենք ազգային ժողովի կոնկրետ պատասխանը դրան, ես կասեի, որ ես ավելի համարձակ պատասխաններ էի սպասում ազգային ժողովի կողմից, քան այս։ Այս առումով, մենք բնակավայր այստեղ ունենալով, ունենում ենք Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու գործիքակազմ։ Այսինքն, եթե դու կարող ես այնտեղ կառավարության կամ այստեղ կառավարության վրա ճնշում գործադրել, ապա այս բնակչության վրա դու ճնշում չես կարող գործադրես, որովհետև սրանք փախստական են։ Սրանք բողոքական ժողովուրդ են, որոնք իսկույն իրենց բողոքի ձայնը կբարձրացնեն այս ամենը։ Դուք տեսաք, երբ որ գազը փակեցին, մինչև պետությունը արձագանքեց, մենք էինք, որ դուրս եկանք ցույցերի և պահանջեցինք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը իր ձայնը բարձրացնի այդ բնակչության համար։ Այսինքն, մենք ցույց տվեցինք, որ մենք իսկապես լուրջ գործիքակազմ ենք և այս գործիքակազմի ուղղությամբ անհրաժեշտ է մտածել։ Այնպես չէ, որ մենք չենք մտածում Արցախի բնակեցման հարցում։ Կա ստրատեգիական էլի մտածողություն, այս ուղղություն, որը եթե այս բնակավայրը օգնեն հիմնադրենք, մենք մնացած փակագծերն կբացենք և մենք ավելի արագ կբնակեցնենք Արցախը, քան այն ճանապարհը, որ հիմա առաջարկում, ավելի շատ աղմուկ աղաղակ անելով, որ սա ինձ համար նորություն չէ, ես պատմաբան եմ, ես գիտեմ, որ ամբողջ 19-րդ դար, 20-րդ դարի սկիզբ հայ հեղափոխական շարժումները բոլորը աղմուկ աղաղակի վրա եղել, դրա համար հաջողության չեն ասել, աղմուկ աղաղակով հարց չեն լուծում, լուծում են կոնկրետ քայլերով, բնակավայրը տեղադրեցիր, բնակչությանը տեղավորեցիր, այդ մարդիկ զգացին, որ իրենք տուն ունեն, տուն ունեցող մարդը մտածում է հայրենիք պաշտպանելու մասին։ Եթե մարդը տուն չունի, ինքը ինչ է պաշտպանում։ Որտեղ հայրենիքը սկսում է տնից, ընտանիքից։ Եվ պետք չի ինչ-որ հայրենասեր խաղացող տարրեր, որոնք չգիտեմ գալիս ինչ-որ հայրենասիրական ճառերով փորձում են օրինակ ինձ հայրենասիրություն բացատրել, դծի ծաղել է, որտեվ ես կարամ հազարավոր մարդկանց 5 րոպեում հայրենասիրության 100 դաս տալ, հայրենասիրության, բայց հայրենասիրության դաս նաև կառավարությունը ինքը պիտի տա, ասինքն քո բնակիչները եկել են, 20-ից 30 000 բնակիչ տուն չունեն, սա ամոթ է,
մեծագույն ամոթ է աշխարհի, ես զարմանում եմ, օրինակ եթե կառավարության ինչ որ մարդ գնում է դրսում ինչ որ մարդու հետ հանդիպում է, այն դրսի մարդը իրան ասում է, քո բնակության հաց չես լուծել, ինչ երեսով ես եկել, մեզ հետ խոսում ես, սա այսպիսի հարցեր կա, այսինքն բնակավայրի հիմնադրումը թիվ մեկ խնդիրներից մեկն է, կարգավիճակը թիվ մեկ խնդիրներից մեկն է, որտեղ սրանք բոլորը մանր ականներ են ադրբեջանական պետության հիմքի տակ, սրանք լրիվ ուղղված են ադրբեջանի հիմքերի դեմ, և սրանք ուղղված են հայկական պետականությունը ուժեղացնելու հիմքի վրա, հետո դրսից, որ մարդիկ ասում են, դրսի մարդիկ փող չեն դնում, դրսի մարդիկ էս չեն անում, բադում հատ դրսի մարդուն ասա այսպիսի բնակավայրի մտահաղացում կա, մարդիկ ասում են, որ կարելի է էժան միջոցներով, հիմա ասենք մենք ունենք ճարտարապետ, մենք ունենք շինարար, շուշեցիներ, որոնք հաշվարկել են Հայաստանի տարածքում ինչպիսի ուրեմն հրաբխային ապարային ավազներ գոյություն ունեն, որոնցից կարելի տակ աղյուսներ կառուցել և ավելի էժան ձևերով, հա, ասենք եթե նույնիսկ պանելային վարիանտներով սարքվի, ապա դրանք համ էժան կլինեն, համ տակ կլինեն, համ արագ կլինեն, և նաև սա կլինի համայնքի պահպանման խնդիրը, համայնքը, երբ որ համայնքը պահպանում է իր դեմքը, երբ որ այդ համայնքը ինքը արդեն ինքը կարողանում է ինչ-որ լումա ներդնել իր պետության մեջ, ինքը նաև օրինակ է հանդիսանում մյուս համայնքների համար, և այսպիսով համայնքների պահպանմամբ մենք պահպանում ենք պետություն, մենք ունենում ենք ուժեղ պետություն։ Նաև արտաքին հարաբերություններում, հա, դիվանագիտական կողմով եթե ներկայացնենք, ահա կարող ենք ցույց տալ Շուշիի գաղթած բնակչության։ Իհարկե, դրսից ասենք ինչ-որ պետության գործիչ եկել է, մարդը հարցնում է, ի՞նչ բնակավայր է, նոր Շուշի է, բա ինչի նոր Շուշի, բա ոթե Շուշին ադրբեջանցի գրավել են։ Այսինքն այն նույն պրոպագանդը, որ Ադրբեջանը 30 տարի տանում էր, մենք այսօր պիտի անենք, ամեն առիթով ցույց տալով, որ Ադրբեջանը ագրեսոր է, Ադրբեջանը զավթիչ է, և այդ տեսեք իր մեղքով այս բնակչությունը եկել էստեղ, Հայաստանը իր սուղ միջոցները ներդրել է այս ուղղությամբ, կարողացել է Սփյուռքի հայության մեջ նորից հավատ արթնացնել, որ կարելի է ներդրումներ անել Հայաստանում, չէ՞ որ մարդկանց մի ահռելի զանգված, որոնք ինչ մեծ ուրախությամբ Արցախյան պատերազմի հաղթանակից հետո ինչպիսի ֆինանսական աջակցություններ էին, ինչպիսի ծրագրերով էին գալիս մեր երկիրը, մի կողմ ենք հաշվել, չէ՞, խաբվել են այդ մարդիկ, այդ մարդկանց պետք է նորից այդ մարդկանց մեջ արթնացնել այն գաղափարը, որ տես այ քեզ ենք ասում, արի դու կառուցի, քեզնից փողը չենք ուզում, արի դու կառուցի այդ բնակավայրը, դու ինքդ տես ինչպես ա, եւ այն եւ այն, եւ ուրախացիր, որ քեզ նման հնարավորություն է տրվել քո երկրում, դրա համար դու որ կանես, քեզ կտան Հայաստանի քաղաքացիություն, քեզ կտան այդ քո հիմնադրած բնակավայրի փաստորեն պատվավոր քաղաքացիլ կդառնաս, ինչ որ կերպ շահագրգռելու առիթ, իհարկե, իհարկե, որ մարդը նաև զգա, որ իսկապես այ ինքը ինչ որ բան արեց, եւ ինքը կարա նաև իր դրսի գործընկերներին ասի, որ տեսնում ես, այ ես օրինակ արել եմ, ինչ չեն խաբել, սա է գնացել եմ, ես ինչ գործարան եմ դրել, չեն խաբել, ես ինչ ֆաբրիկան եմ դրել, չեն խաբել, որտեղ ես եմ անում, պետությունը ընդհանրապես այս մարդուց ակնկալում է շահույթից ստացած հարկի մուծում պետական գանձարան, ուրիշ բան չկա, մենք պետք է դառնանք պետություն, ուզենալ չուզենալով պետք է դառնանք պետություն, եւ պետք է դառնանք Շվեյցարիայի նման պետություն, որպեսի ոչ միայն հայ գործարարները մեծ հաճույքով բերեն իրենց փողերը ներդնեն ստեղ, իմանալով, որ այստեղ խաբեություն չկա, ընդհակառակը ստեղ իրենք էլ ավելի մեծ շահույթ կստանան, այլ նաև դրսի մյուս գործարարները, ֆրանսիացին, ամերիկացին, ռուսը, բելառուսը, ուկրաինացին, դա կապ չունի, մարդը, որը եթե զգա, որ ինքը ստեղ փող ա դնելու և իրեն չեն խաբելու, իր համար այդ երկիր դառնում է ամենահետաքրքիր երկիրը, իսկ Հայաստանը, քանի որ ինքը կանած է Ասիայի և Եվրոպայի միջև որպես կամուրջ, ինքը պետք է դառնա այդ կամուրջը, իսկ այդպիսի կամուրջ կարող է լինել մեր առաջարկած բնակավայրը, բնակավայրը դնում ես Եվրոպայից է գործարը, կարող է իրար շատ հետաքրի ասի, արա ինչ գաղափար ունեմ, մարդիկ ուզում են ասենց քաղաք սարքեն, ասենք նոր Շուշին, դնում ենք հին Շուշիի ձևով սկսում ենք կառուցել, կարելի է նույնիսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ին շահագրգռել, կարելի նույնիսկ եմ ասում, պարզապես պետք է աշխատել, օր ու գիշեր այս ուղղությամբ աշխատել։ Պարոն Հարությունյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։
Շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք Շուշեցի պատմաբան Աշոտ Հարությունյանի հետ։ Կհանդիպենք։